Hello, dear friends. Paul Arakelian, Legacy Partners Insurance and Financial Services, Inc. I'm sitting right here in my office and wanted to do another FYI program because I just had a client walk out of here extremely angry and felt like he was cheated, for a long time. And this is why he felt this way. And I'm gonna do this program both in English and Armenian so everybody can understand it, okay? I'm gonna do it a mix between English and Armenian. So there was a man in my office right now, just left the office. It was my 11 o'clock appointment. And he basically is now 47 years old. When I sold him his policy, he was 31. He was 31. At the age of 31, this guy had no medications, nothing in his record, completely healthy. He bought a policy from me. He bought a policy from me for $500,000. And his intention was to have something for his retirement as well. And he had small kids. His one child was 3 years old and another one was, I believe, 5 years old. And he wanted to save money for his kids too. So the policy he bought, he said, I want to put away money. And he was paying for a whole life policy to build savings at the same time as having life insurance with the disability waiver of premium. So if the guy got sick, his insurance would be paid for by himself, by the insurance company. He would not have to pay for it. Excellent program. Had he kept this policy, I had his file and I showed him right now, I showed this guy his policy's cash value. He would have had, right now as we speak, he would have had over $110,000 in cash in his policy. So this is what happened. This is why he is upset right now, even though he was also embarrassed to come and see me, but he did come and see me, okay? So right after 2 years after he bought the policy from me, somebody went to him and told him, hey, you're paying too much for this insurance and this and that. Let's get you a different policy. So guess what they got him? They got him a 20-year term insurance policy, a 20-year term. Really cheap. So the guy got really happy. Hey, I got life insurance. I was being ripped off when Paul sold me this insurance. Now I have a better policy. I'm paying pennies on a dollar. This is great. So he came today. We discovered that he has only 6 more years left, 6 more years for his policy to finish and have no value. And he said, man, I want to get the policy that you're talking about. You've been talking about these things on Armenian TV. You've been talking about it on Facebook and this on YouTube and everywhere. And I want to get those policies that have the disability waiver, that if I get sick, insurance company will pay for me. So I will still have savings. My savings are guaranteed and this and that. I want to get that. I said, look, if you forgot, I already pulled out your file. You had that policy with me, brother. You had that policy with me 16 years ago when you were still 31 years old. Now you're 47. I said, okay, if you want it, we'll write you a policy. He said, well, there's some issues. I said, what are the issues? The guy says he has high blood pressure. He's taking medications and he's taking medication for cholesterol and he's pre-diabetic. So his A1C is at 6.1. He's not taking medication, but he has to be under strict control for his diet and whatever, so he doesn't go into a full-blown diabetes and he has to take medication after his A1C is 6.4 or more. Now I told the guy, I said, I'm sorry, man, I can't write you the same level of policy anymore. First of all, if I do it, now you're 47, between 47 and 65 for your retirement, you don't have that many years. From age 31, you had 34 years until retirement. So you would have had so much time to grow your money and have, interest and everything accumulated. Needless to say, this guy suffered. You know why he suffered? Because he never took the time to call me as his agent and say that, look, there is somebody offering me something else. It's so much cheaper. I'm in love with this thing. I want to get this thing. And I would have said, look, bring the policy. Let's review what the hell they're offering. I can offer you that same thing. I could have offered him a 20-year term. In fact, my term would have been cheaper. What he got from a company that's a multi-level pyramid company. So their term prices are double of what the industry is selling. But see, because they're not professionals, they just brainwashed the guy and scammed him, and now and the bad thing is he can't convert that policy because that company only sells term insurance.
he can't convert that and get into something else. Guess what? So if this Armenian family, this guy doesn't die in the next six years, I hope he doesn't, he's a young man, he's still 47. If he doesn't die within the next 6 years, his family is not going to have that life insurance anymore. He's going to lose that money. And you know what? If he decides that he wants to extend it, it's going to cost him an arm and a leg, not the same price that he's paying right now. So I felt horrible that this guy was naive enough to trust these people that came out of nowhere. Some relative friend or somebody who just got in the business came and scammed the guy, and he feels that he can't do anything right now. And he's right, he can't, because he was not sick when I wrote him the policy. Now he's got health issues. So I want to say this thing in Armenian too, for those people that watch me now, that probably are not very good in English. I want to tell you guys in Armenian. Ժողովրդյան, ուրեմն քիչ առաջ այստեղից այս գրասենյակից, սա Legacy ապահովագրական ընկերության գրասենյակն է, իմ առանձնասենյակն է։ Այստեղ էր երիտասարդ մի հայ մարդ, 47 տարեկան հասակում։ Նա 16 տարի առաջ ինձանից ապահովագրություն էր գնել 31 տարեկան հասակում, որը որ մի ապահովագրություն էր, որտեղ ինքը կուտակում էր գումարներ եւ այլն, որ իր երեխաներին դպրոց ուղարկի այդ գումարով ապագային, ինքը իր ծերության ժամանակ ունենա կուտակված, զետեղված քաշ գումարներ բավականին մեծ, տոկոսները տարեկան 5-ից 6% աճով եւ այլն, գարանտի եղած 4% պլյուս շահութաբաժիններ, դիվիդենդներ եւ այլն, առանց stock market, առանց բաց բաժնետ իրական համակարգ, այսինքն գարանտիա եղած ապահովագրություն, որի վրա դա լինելու էր 500,000-ի կյանքի ապահովագրություն, որի վրա ինքը ուներ նաեւ անաշխատունակության դեպքում, եթե ինքը հիվանդանար, չկարողանար աշխատել, անաշխատունակներ, իր վճարումները, ինչ որ ինքը ամեն ամիս տալու էր, 400 քանի դոլար էր վճարում։ Այդ իր վճարումները պետքա վճարեր ապահովագրական ընկերությունը, իր փոխարեն ինքը այդ նույն կուտակված, հավաքված գումարները ունենար, իր saving-ը ունենար, ինքը նույն ինշորանս ունենար, բացարձակ ոչ մի բան չփոխվեր, իր ապահովագրությունը շարունակվեր, եթե ինքը հանգարց հիվանդանար։ Այսինքն ինքը ուներ ամենակատարյալ ծրագիրը, որը ի դեպ 65 տարեկանից հետո էլ չէր վճարելու։ Երբ որ թոշակի անցներ, վճարված, pay-off եղած, վերջացրած ծրագիր էր։ Ինշորանսը շարունակվում էր մինչև իր 120 տարեկանը, ինքը վճարում չուներ, բայց իր ապահովագրությունը առանց վճարման եւ այդ saving-ներից, կուտակված գումարներից թոշակի տարիքում կարող էր հանել ծախսել։ Այս մարդու կյանքում հայտնվում է մի անձնավորություն 2 տարի գրվելուց հետո, երբ որ իր մոտից գրվել է, եւ նրան խափում է, եւ այդ բառը չեմ ամաչում ասելու, խափում է, ցավալի բառ է, ցավալի երևույթ է, բայց իրականություն է, պետքա իրերը կոչենք իրանց անունով։ Խափում է այս մարդուն եւ առաջարկում է մի ապահովագրություն, որը որ 20 տարով է միայն։ Մեռար, 1000 ներողություն կոպիտ լինելու համար, չմեռար, ուրեմն վերջացավ քո ինշորանսը, էլ չունես։ Հիմա այս տղուն մնացել է ընդամենը 6 տարի, 6 տարի, եթե այս 6 տարում այս տղեն մահացավ, հերու իրանից, ջայլ տղա։ Ուրեմն ինքը իր ընտանիքը այդ 500,000-ը կստանա։ Եթե իրան չմահացավ ինքը այդ 6 տարում, դրանից հետո իր ընտանիքը էլ չունի այդ ապահովագրությունը։ Ինքը պետքա կարողանա այդ տարիքում, ավելի մեծ տարիքում 53 տարեկանում վերանորոգի այդ ծրագիրը, որ շատ ավելի թանկ կլինի, երբեք 31 տարեկանի արժեք ինքը չի կարել ունենա։ Կորցրեց։ Ով կորցրեց։ Մի հայ ընտանիք, Յան ազգանունով մարդ, որը որ ունի 2 զավակ։ Այդ իր զավակները կորցրեցին։ Ինչի համար, ժողովուրդ։ Ինչի համար։ Ինչա որ մեկը, ինչ որ մեկը տես թափանցել էր այս գործի մեջ, գնաց սուտ ասեց, ու այդ մարդիկ, ես հիմա այս հաղորդումով այս FYI-ը ձեր ինֆորմացիայի համար, որպեսզի դուք ինֆորմացվեք։ Ես սրանով ձեզ կոչ եմ անում։ Եթե դուք ունեք ապահովագրություններ գրվել է, կապ չունի Պողոսից եք առել, Պետրոսից թե Մարտիրոսից, կապ չունի ումից որ առլեք։ Մեկը եկավ ձեր ականջը մտավ։ Մանավանդ էս որ նոր դառնում են էջենտներ, հիմա մեր համայնքում շատացել են, ակտիվացել են, այդ պիրամիդները մեկը մեկին ժողովների տանելով իրար տակ լցվելով որ հավաքվում են։ Եկավ ձեզ մի բան առաջարկում, խնդրում եմ զանգեք այդ ձեր նախկին էջենտին, մի ամիջապես համոզվեք, ինձի թանկ են ծախել։ Հիմա այս տղան այսօրվա օրով ճնշումի դեղ է օգտագործում, որ իրան ուզենամ էլ գրեմ նորմալ բան, շաքարը այդ կետի վրա են, որտեղից են կոմ մի քիչ ժամանակ հետո արդեն կդառնա իրական դիաբետիկ ինքը, բայց այս րոպեին դեռ այդ վիճակում չի։ Ով է կորցնում, հայ մարդն է կորցնում, Ժորժ ջան, ես կուզեմ նույնիսկ այս ապահովագրությունները վաղը մյուսօր բերենք Հայաստան, մեր ազգը, մեր ժողովուրդը օգտվի, բայց այսօր այս համայնքում ես իմ աշխատանքով ես վերջի 18 տարիների ընթացքում 2 միլիարդից ավել ապահովագրություն եմ ես տվել հայերին, Յան ազգանունով մարդկանց, բայց երբ որ դրանց մեջից նույնիսկ 500,000-ն է կորում կամ 250,000-ը, որտեվ ինչ որ մարդիկ իրանց շահի համար ենքավոր մի հատ թուղթ սևացնեն, գրեն մի բան, իրանց 2 կոպեկը աշխատեն, ինչ որ մի բաներ են ծախում եւ վնասում են մարդկանց, վնասում են մեր հայրենակիցներին։
Այդ ձևի գրուպաներ կար ստակ մարքեթներով ծրագիր էին ծախում, չէին ասում, որ սա գարանտիա չի, կապված է բաց բաժնետիրական համակարգի կամ ստակ մարքետի հետ, ինշորանսիտ գները հետո թանկանալու չէին ասում sense բաներ։ Ուղղակի գնում են ծանոթա բարեկամա խնամիա խաթրի համար ասում հա լավ մեր տղեն գործի մեջ է մտե կանչենք իրա բոսի հետ իրա շեֆի հետ թողա գրեն ենքան որ արագ մի բան լկլկացնեն լեզուները գնան ու վերջանում էր այդ պատմությունը։ Այդ մարդիկ այսօր լիքը մարդիկ կորցրեցին։ Հիմա ես ուղղակի ցավում եմ, որ այս տղան երիտասարդ 47 տարեկանը եկել է ու ասում է, բա հիմա կարաս ինձ այդ ծրագրից գրես, այդ ինչ որ դու խոսում ես TV-ով դրա մասին, հայկական ժամով եւ ասում ես, որ disability-ով բանով անաշխատունակության դեպքում ձրի կդառնա եւ այլն մշտականը փողերս կհավաքվի, կարամ հանեմ ծախսեմ, չեմ կարա գրեմ։ Եղբայր, դու այսօր այդ որ ուզեմ էլ գրեմ, շատ ավելի թանկ կլինի, ես չգիտեմ կտան քեզ թե չեն տա, որտեվ արդեն դու ունես խնդիրներ առողջական։ Դու այն 31 տարեկան տղեն չես, որ 16 տարի առաջ ես քեզ հանդիպեցի։ Դու արդեն ունես առողջական խնդիրներ եւ դրա համար մենք պետք է մտածենք մեր մասին։ Հիմա այդ տղան այո, այդ դիմացինն է սխալ, մեղավոր եւ այլն, ինչ ասես հայոյեց այդ էջենտին, ինչեր ասես, բայց գիտես ինչ, օրվա վերջում ես մտածում, որ դու ես մեղավոր։ Դու ես մեղավոր, ախպեր ջան, դու ունեիր մի բան քո համար, եկանաց հիմա ինձ գտի ես քեզ պաշտպանեմ, ասեմ, հա ախպեր, ճիշտ է, դա սրիկա եղե կամ հետո ինչա փոխվում։ Դու նորից այդ նույն տկար երևույթն ես մնում, որովհետև դու ինքդ չմտածեցիր քո ընտանիքի մասին։ Ես ասել էի, նստել էինք, դեմ դիմաց խոսացել էինք, դու այդ պայմանագիրը քեզ ցույց էի տվել, քեզ եկան ուրիշ բան առաջարկում, ասա շատ բարի։ Ես իմ այդ գործակալին ում հետ որ ես ունեմ, ի վերջո ես այն մարդն եմ, որ քո ընտանիքին 500,000 փող եմ բերելու տամ։ Մի հատ ինձ չես այդ րոպեին հարգում, ասես մի հատ զանգեմ իմ գործակալին, դու ինչ ուզում ես ասա ախպեր, լավ ես անում, լավ բան ես առաջարկում։ Բայց ես մի հատ իմ ագենտին զանգեմ, Պողոս Առաքելյանն է։ Մի հատ իրար հետ կազմակերպենք հանդիպում։ 99.9%-ի դեպքում դուք կօգտվեք։ Որովհետև 99.9%-ի դեպքում է դիմացի գործակալը այլևս չի ուզի, կթողի ձեզ ու կգնա կհեռանա, երբ որ իմանա արդեն ձեր գործակալը գալու է դեմ դիմաց, որովհետև ձեզ կարա խափի, բայց ինձ չի կարա խափի։ Հասկանում եք, որ այդ ժամանակ այդ օրը ես տեսնեի, որ ձեզ 20 տարով տալու, կասեի ապեր, 33 տարեկան ես, դու 20 տարում եթե չմեռար, կորելու ես ամեն ինչը, ցավդ տանեմ։ Էս ինչ ես անում, տնական ձևով։ Ու այդ մարդը կասեր, լուրջ ես ասում ապեր այդ դիմացինին, ատենց հա 20 տարում եթե չմեռա կորում, հա, տենց է։ Դե կասեր ախպեր, դե ուրեմն իմ ունեցածը ավելի լավ է, իմը ինչքան էլ ապրենք մի օր մինչև 100 տարեկան, 120 տարեկան կգնանք, այդ երեխեքս իսկականից կստանան, կամ արանքում ես փող եմ ունենալու, փաստորեն ծերությանս ժամանակ օգտվեմ այդ փողից, հո միշտ ջահել չեմ ելնելու աշխատեմ։ Մի օր դրա կարիքը կունենամ, կամ հիվանդանամ նույնիսկ իմ տեղը կտան payment-ներս, կարողանամ էլի այդ փողը հանեմ ծախսեմ, անաշխատունակության դեպքում էլի ես ինշորանսս կշարունակվի, հետրանից հետո մահանամ, էլի ընտանիքս կստանա, 65 տարեկանից հետո էլ վճարումներ չեմ ունենա։ Բայց ինձ չի կանչել, որտեվ իրա ծանոթ բարեկամ խնամին եկել է իրա տունը, մի հատ ծանոթի միջոցով եկել են, գրել են արագ թուղթը սևացրել, իրան ասել են դու գործ չունես, այդ policy տուր մենք cancel կանենք։ Ու տենց միամիտ իրա 500,000-ից պայմանագիրը տվել է դրան զեռու, չունի էլ նույնիսկ այսօր այդ իմ տվածս 16 տարի առաջվա։ Ասում է դե իրանք տարան որ cancel-ն։ Ասում տենում ես միամիտ ջան, ինչի ես տենց բան թույլ տվել որ լինի։ Տարան cancel-ին, որ իմ հետ կսկորցնել, որ հանգարց իմ հետ չխոսաս։ Հիմա ես իմ հետ խոսում 14 տարի հետո։ Այդ 14 տարի հետոն արդեն շատ ուշ է եղբայր մի բան փոխելու։ Դու ես կորցրել։ Եվ դրա համար կոչ եմ անում, որ եթե դուք ունեք այդ ծրագրերը եւ մեկը գալի մի բան ասում, անպայման ձեր գործակալին բերեք մեջտեղ, հա, ձեր օգտի համար է ձեր գործակալը աշխատում, եթե սխալ արել իր երեսին տվեք այդ թուղթը պայմանագիրը գլխին խփեք, բայց եթե ճիշտ արեք, գոնե պաշտպանվեք, գոնե պաշտպանվելու ձև իմացեք, մի ամեն ով ծլում է գալիս է մեջտեղ դրան սկսեք հավատալ էմույսին մոռանալ, այտենց չի լինում, էլի մի քիչ դուք էլ հասկացեք, որն է ձեր շահերի համար ճիշտը։ Սա շատ կարևոր է։ Եթե չունեք այդ ծրագրերից ընդհանրապես, ուրեմն մտածեք դրա մասին, որովհետև երիտասարդ եք, դեռ առողջ եք, կարեք մտածեք։ Բայց եթե ունեք ու մեկը մի բան առաջարկում, անպայման խնդրում եմ, կարդացեք նոր այդ քայլերին գնացեք, լավ, որովհետև այս տղայի նման չտուժեք, 47-ը եկել է, հիմա վստահ եմ ստից գնաց իր ճնշումը, եթե դեղախում, իր ճնշումը երևի կարմրել էր, ներվայնացել էր, երևի ավելի է բարձրացել։ Այսքան բան։ Ես շատ շնորհակալ եմ, որ դուք դիտում եք, հետևում եք այս հաղորդումներին, խնդրում եմ տարածեք, որ ձեր ընկերներ, բարեկամներն էլ ծանոթներն էլ լսեն, եթե իրանք էլ այդ վիճակի մեջ են հանկարծ ունեն ծրագրեր եւ այլն, մի հատ բացեն ուսումնասիրեն կարդան, որտեւ ի վերջո սա իրանց շահերից է բխում։ Հեռախոսահամարը մեզ ձեր էկրանին գրված է, կարող եք զանգարել, պայմանավորվել եւ ինձ հետ հանդիպել։ Շնորհակալ եմ անչափ։